Հետախուզման ապոլինի լինելու մասին է խոսում նաև դրա կատարման կարգը հարկերի դատարան, որ առանց խափան միջոցի որոշման անձի նկատմամբ հետախուզում է հայտարարվել, և այս առումով ես բողոքան ողջությամբ ընդունում եմ և խնդրում եմ բավարարել։ Ինչ վերաբերում է գտնվելու վայրի պարզելուն, ապա միջնադական քրեական բարոդ իրականացնող մարմին, ինչպես նաև ուսուցիչական ինստիտուտը հայտարարեցի, և դատարանի դրամատության տակ գործին ուտել, որ ներառյալ Հայաստանի Հանրապետությունից բացակայում է, նրա գտնվելու վայրը պարզված չէ, և քնիչը այլ բան կամ Հայաստանի Հանրապետության տարածքի դուրս գտնվող մեղադրյալի հետ կապված գործողությունները իրականացնելու որևէ հրադադարական միաձուլության ոչ չէ, ինչ վերաբերում է թաքնվելու հիմքին, ապա առաջարկյալի Զարդանի որոշումը, որը որ ներկայացված արգելի պաշտպանի կողմից, ապա դստուգման են տարբեր վերաբերյալ քրեական Զարդանի կողմից, որը որ հակառակը փաստում է հանգամանքը, որ վերաբերյալ քրեական Զարդանի հիմնավորը միջազգային քրեական բարոդ իրականացնող մարմնի պատճառաբանություններն առնել, որ մեղադրելը թաքնվում է քրեական բարոդ իրականացնող մարմնից, հետևաբար եթե այդպիսի հանգամանք չփաստեր, չէ կարող արձանագրել, որ Հավանության ժամկետների հետ կապված խնդրի հանրադառնալով փաստել է, որ ընդամենը երկու ամսվա կասեցման գործընթացի հետ գործ ունենք։